Բաստուրմաչոներ ջան, այսօր միասին կտրում ենք բնական բաղադրիչներով եւ նաեւ գինով պատրաստած բաստուրման։ Ահա այսպես լավ չորացել է չամանը, կտորը ամբողջական կտոր է, սիրուն։ Հիմա կկտրենք, մեջը արդեն կպատկերացնեք ինչքան սիրուն է լինելու։ Ահա մեջը։ Տեսքը շատ սիրուն է։ Ինքը գույնը միանգամից վերցրել է։ Ես հոտը զգում եմ միանգամից բաղադրիչների։ Գինին ամբողջական ինքը ոնց որ մսին տվել է յուրահատուկ տեսք, գույնային է, սևությունը իրա։ Մսի սևությունը փոխարինվել է ոնց որ գինու կարմիր գույնով, էլի, վառ կարմիր գույնը ինքը արտահայտվում է նաև մսի վրա։ Հիմա կկտրենք, ընկերներ ջան, չեք պատկերացնի ինչքան սիրուն տեսք է ընդունել։ Իրա հոտն էլ այնքան անուշ գալիս է։ Ես միշտ ասում եմ տեսանյութերում, բայց իրոք այդ հոտը ես զգում եմ։ Հիմա կկտրենք։ Հիմա կկտրենք այս մյուս կտորից։ Շատ լավ է։ Ոնց որ ցույց եմ տվել կտորը, շատ սիրուն։ Հիմա մենք այս կտորը ոնց որ մեր ատամներն են, միշտ ասել եմ։ Հիմա պատկերացրեք ինչքան հանգիստ պոկվում է։ Միսը արդեն ես զգում եմ իրա փափկությունը, շատ լավ փափկել է։ Այս հենց որ սխմենք հələ։ Ես հələ հաստ եմ մի քիչ կտրել, բայց փափկությունը շատ լավն է։ Գինին իրա գործը արել է, միսը շատ լավ հասունացրել է, այն պլաստիլինի նման ես զգում եմ մսի այդ հասունացումը։ Շատ լավ է ստացվել կտորները։ Դուք էլ պատրաստեք բնական բաղադրիչներով, նաև գինով, շատ լավ կստացվի ձեր մոտ։